Այդ որ քո ամուսինը ուժեղ է, այդ չի նշանակում, որ դու թույլ ես։ Որ դու իր կողքը այնքան թույլ ես, որ նույնիսկ չկաս։ Եթե քո ամուսինը ուժեղ է, դու ունես ուժեղ հիմք եւ ուժեղ մեջք, որ իր ուժով քո երեխաները քեզ հարգեն, որ իր ուժով հարազատները քեզ հարգեն։ Եթե ամուսինդ ուժեղ է, ուրեմն դու ավելի ուժեղ կարող ես լինել։ Դու շանս ունես ավելի ուժեղ լինելու։ Այնպես որ քեզ մի խղճա, մի ասա՝ ես թույլ եմ, ինքը ուժեղ է։ Ինքը ոնց ասեց, այդպես է, իմ խոսքը չկա եւ այլն եւ այլն։ Ուժեղ տղամարդու կողքին ուժեղ կին ա սազում, քեզ մի քիչ ձիգ պահի։ Իմացի քո կանացի ուժը որտեղ է։ Որտեղ է քո կանացի ուժը։ Ամեն կին գիտի իր կանացի ուժը որտեղ է։ Հիմա մի թեթև ժպտացի։ Այ հիմա սա ուժ է, սա ուժ է, սա կարող է աշխարհ փոխել, սա կարող է հարաբերություններ փոխել, շտկել։ Իսկ հիմա սա ի՞նչ է։ Էս էլ է ուժը, էսի էն ուժն է, երբ որ չկա էսի։ Հասկացա՞ր։ Եթե հասկացար, մի հատ սրտիկ դիր, կհասկանամ, որ դու հասկացել ես։